Այսօրվա թեման մի հետաքրքիր թեմա է, որ պատրաստել եմ բոլոր իմ հետևողների համար։ Այն կոչվում է խոսալ կրեդիտ քարտերի մասին։ Կարծում եմ շատերիդ արդեն հետաքրքրեց, միգուցե շատերիդ զայրացրեց։ Դե սկսեցինք։ Ողջույն սիրելի բարեկամներ, ես Մայիս Կարիբյանն եմ։ Շնորհակալություն բոլորիցդ, որ հետևում եք իմ ծրագրերին, իմ վիդեոներին եւ բոլոր սոցիալ մեդիայում։ Նրանք, ովքեր առաջի անգամ են ինձ հետևում, կքաջալերեմ անպայման հետևեք ինձ սոցիալ մեդիայում @myismycaribbean եւ YouTube-ում subscribe արեք իմ channel-ը @myismycaribbean։ Այսօրվա թեման, որ պատրաստել եմ ձեզ համար, կրեդիտ քարտերի մասին է։ Եվ մնակվելով Ամերիկայի Միացյալ Նահանգներում, կարծում եմ յուրաքանչյուր անհատ կրեդիտ քարտ ունի եւ շատերը տարապում են, տանջվում են կամ, չգիտեմ, մեծ խնդիրներ ունեն, որտեղ կրեդիտ քարտերը իրականության մեջ, եթե ճիշտ չօգտագործես, ավելի շատ վնաս են բերում քո կյանքում, քան թե օգուտ։ Եթե նայում ես կրեդիտ քարտերի հիստորին, մոտավորապես 1900-ականների սկզբերից ինչև երևի 1950-ական թվերը ավելի ագրեսիվ ձևով սկսեցին նրանք տարածվել, որտեվ շատ financial institution-ներ փորձեցին մարդկանց approve անել իրենց credit card-երում, եւ շատերը չհասկանալով եւ սխալ օգտագործելով մեծ ֆինանսական վնասներ բերեցին իրենց ֆինանսների մեջ։ Եվ շատ անգամ մենք պետք է հասկանանք, եթե մի սերվիսից օգտվում ենք, այս դեպքում credit card-երից, ինչպես է իր ֆունկցիան կատարվում, օգուտ եւ վնաս է տալիս մեզ։ Կարող են credit card-երը մեզ օգուտ տալ։ Պատասխանն է այո, բայց շատ դեպքերում վնաս են տալի, որտեղ մենք չենք հասկանում background-ում, չէ, ինչպես է աշխատում նա, թե դա կլինի իրեն սիստեմային միջոցով, ինչպես է ազդում անհատի վրա, կամ ինչքան տոկոս է անհատը կամ ընտանիքը տալի տարիների ընթացքում, շատերը չեն հաշվում դրանք, որովհետև չգինեն այդ concept-ները, եւ ես ուզում եմ խոսել դրա մասին։ Credit card-երը շատ ակտիվ են ոչ թե միայն Ամերիկայի Միացյալ Նահանգներում, եւ աշխարհով մեկ շատ երկրներ անհատները, երբ որ ֆինանսական դժվարություն են ունենում, օգտագործում են կրեդիտ քարտեր, բայց արդյոք այդ օգտագործողները հաշվում են, թե ինչքան փողի գումարի կորուստ են ունենում, երբ որ նայում են իրենց կրեդիտ քարտի ստեյթմենտներին եւ տեսնում են ինչպիսի տոկոսներ են credit card-երը չարժանում, երբ որ մանավանդ դու minimum payment ես տալի։ Մի քանի ֆակտեր, որ ուզում եմ անպայման շեշտել այստեղ։ Նախ խոսքը գնում է նրանք, ովքեր Ամերիկայի Միացյալ Նահանգներում են ապրում։ Credit card-ը պետք է յուրաքանչյուրին, բայց պետք է հասկանանք, որ դրա ճիշտ օգտագործերն է օգուտ տալի յուրաքանչյուրիս։ Եթե սխալ օգտագործես, միշտ վնասով ես դուս գալի։ Ինչի համար է credit card-ը պետք։ Իհարկե FICO score-ը բարձրացնելու համար ես կարծում եմ յուրաքանչյուր անհատ գոյնե 5-ից 7 կամ 8 հատ credit card պիտի ունենա եւ ճիշտ ձևով օգտագործի։ Դա կոգնի, որ իր credit score-ը բարձր լինի, թե ավտոմեքենա կլինի, թե տան դեպքում, եթե լավ FICO score ունի, ավելի ցածր interest rate-ով loan վերցնել բանկից։ Դա իհարկե օգուտ է, բայց պետք է հասկանանք, թե ինչպես ենք օգտագործում մեր credit card-երը։ Վերցնենք օրինակ, եթե մեկ ունի $10,000 անոց credit card, իր limit-ը $10,000 է, usually ես կարծում եմ եւ խորհուրդ եմ տալի, երբ որ անհատների հետ նստում եմ, մինչև 30% այդ limit-ի օգտագործես, որը մոտավորապես $3,000 է, այսինքն 3000-ից քո բալանսը թող չավելանա։ Ինչու՞, որովհետև եթե մինչև 30% ես օգտագործում, հիմնականում այդ credit card-ը քեզ positive point-եր է տալի քո credit-ի վրա։ Երկրորդ կարևոր բանը, եթե օգտագործում ես քո քարտը, այնքան օգտագործիր, որ կարողանաս 1 ամսվա մեջ full օգտագործածը pay-off անես, ինչու՞, որովհետև այդ դեպքում դու տոկոս չես վճարի։ Ցավոք սրտի մարդիկ այդպես չեն անում։ Շատերը օգտագործում են ոչ թե մինչև 30% եւ ավելին, եւ շատ անգամ միշտ իրանք payment-ները սկսում են տալ minimum payment-ի ժամանակ։ Եվ երբ որ դու minimum payment-ի minimum payment-ը տալի քո credit card-ին, նայիր իր statement-ի մեջ, թե ինչքան տոկոս է քեզ չարժանում։ Կան 19%, 24%, 29%, մինչև 34% ես credit card-ի statement-ներ եմ տեսել իմ հաճախորդների մեջ, թե ինչքան interest ես տալի քո minimum payment-ը վճարելով, դու ուղղակի կապշես։
դրա համար հասկանալը շատ անգամ ես անհատներին խորհուրդ եմ տալի, որ հասկանան Այնստայնի գրված օրենքը, 72-ի օրենքը, եւ դուք էկրանների վրա հիմա կտեսնեք, թե ինչպես է դա աշխատում։ Եթե վերցնես 72-ը եւ բաժանես, օրինակի համար, յուրաքանչյուր financial institution-ից, եթե loan ես վերցրել 1%-ի վրա, նա ցույց կտա, թե քանի տարի է պետք, որ քո loan-ը double լինի կամ pay-off լինի։ Այդ concept-ը երկար տարիներ է, որ յուրաքանչյուր financial institution օգտագործում է։ Եվ Einstein-ը այդ օրենքը երբ որ գրել է, շատ անգամ ասում են աշխարհի ամենահրաշքներից 8-րդն է այդ 72-ի օրենքը։ Եթե կարող եք Google-ով ուսումնասիրել, նշեցի, որ credit card-երը օգտակար է, երբ որ քո credit score-ը փորձում ես բարձր պահես, այսինքն միջև 30%։ Երկրորդ կարևոր բանը, ամեն 6 ամիսը 1 կամ ամեն 1 տարին 1 նույն credit card-ը increase limit հարա, բարձրացու քո limit-ը, որ ավելի բարձրանա, դա իօկուտ է քեզ։ Մյուս կարևոր բանը պետք է հասկանանք, որ եթե ուզում ես քո ֆինանսական տունը ճիշտ կառուցես, փորձիր պարտքերից ազատ ապրես։ Եվ երկու տեսակի պարտքա, որ շատերը չեն հասկանում, ցավոք սրտի։ Կա պարտքեր, որը liability են համարում, եւ կա պարտքեր, որոնք asset-ներ են։ Այսինքն, եթե դու loan ես վերցնում բանկից տոկոսով, թե credit card-ի դեպքում, թե auto loan-ի դեպքում, թե student loan-ի դեպքում, եւ դրա վրա դու տոկոս ես վճարում, դա liability է եւ դա asset չէ։ Ինքը քեզ ավելի շատ damage է անում քո ֆինանսների մեջ, որտեվ դու տոկոս ես տալի։ Եթե վերցնես մինիմում 10,000-ից credit card-ը եւ օրինակի համար 20 կամ 25% interest rate-ով եւ minimum payment 10, երևի քո վրա մոտապես այդ 10,000 բալանսը 15 կամ 17,000 կարող է դառնալ տարիների ընթացքում, եթե դու միշտ minimum payment-ով փորձես pay-off անել դա։ Մինիմումից ավել 10, ավելի լավ է միգուցե կողքից մի հատ գործ անես part-time եւ այդ փողը արագ-արագ payment-ների կապես եւ այդ պարտքերը pay-off անես, քան թե մինիմումով 10, որտեվ քո վրա բավականին ավելի բարձր է նստելու այդ բալանսները։ Եթե հարցեր ունես, ինչպես դա անես, դու կարող ես ինձի գրել եւ ես կարող եմ հեռախոսով կամ appointment տալ gas office եւ զրուցել քո հետ, եւ ես երբ որ անհատների հետ զրուցում եմ, հասկանում եմ իրենց ֆինանսական վիճակը, իրենց ֆինանսական սովորությունները, եւ ըստ դրա կարողանում եմ ճիշտ խորհուրդներ տալ։ Եվ ես համոզված եմ, այս 22 տարիների ընթացքում, շուտով արդեն 22 տարի է, որ այս բիզնեսի մեջ եմ, ֆինանսական ինդուստրիայի մեջ, այնքան appointment-ներ եմ արել, մոտ 14,000-ից ավել, այնպիսի սցենարիոներ եւ այնպիսի client-ների եմ կարողացել օգտակար լինել, որ յուրաքանչյուր situation-ի մեջ ես կարողանում եմ մի հատ կամ երկու հատ կամ երեք հատ մի քանի խորհուրդներ տալ, եւ եթե այդ մարդը օգտագործում է, տեսնում է իր ֆինանսական աշխարհում մեծ փոփոխություններ։ Ամեն ինչ կյանքում, երբ որ ստեղծված է, դու պիտի ուսումնասիրես, մինչև օգտագործելը, որտեվ մանավանդ այս դեպքում credit card-երը շատ անգամ իօկուտ բանկերին են, իօկուտ իրենց ստեղծող կամպանիաներին են credit card-երին։ Շատ քիչ բոնուսներ կա, որ օգտագործողի դեպքում է։ Բայց երբ որ դու հասկանաս, թե ինչպես ճիշտ օգտվել այդ ինֆորմացիային, իօկուտ քեզ կօգտագործես եւ վնասներ չես ունենա։ Ուղղակի պետք է հասկանալ psychology-ն, concept-ը, թե ինչպես են credit card-երը, credit card company-ները աշխատում, եւ փորձես օգտվես լավ կոմերից։ Լավ կոմերից էլ ասեմ, ես էլ եմ օգտվում credit card-ից, բայց երբ որ ես ծախսեր եմ անում, դնում եմ credit card-ի վրա, ստանում եմ 1, 2 կամ 3%, որոշ դեպքերում 4% reward եմ ստանում, cashback եմ ստանում, բայց ես միշտ մի ամսվա ընթացքում իմ օգտագործածը pay-off եմ անում, որպեսզի տոկոս չվճարեմ։ Ավելի դիտելներ զրուցելու համար խնդրում եմ կապնվեք ինձ հետ, եւ ես ձեր հետ մեծ սիրով կհանդիպեմ, կզրուցեմ եւ նշեմ բոլոր իմ կոնսուլտացիաները անվճար են։ Շնորհակալություն, որ նայեցիք այսօրվա վիդեոն, սա Մայիս Մայք Կարիբյաններ, հետեւեք ինձ բոլոր social media ցանցերում եւ կխնդրեմ տարածեք այս վիդեոն, որպեսզի ձեր ծանոթները, ձեր ընկերները նույնպես օգտվեն այս ինֆորմացիային։ Կհանդիպենք մյուս անգամ, ստեսություն։